Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, իմ հրապարակած ճանապարհային քարտեզի 6-րդ կետը վերաբերում է գերեվարված զինվորականների և քաղաքացիական անձանց շուտափույթ վերադարձի հարցին, նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների ապահովմանը, ինչպես նաև անհետ կորածների ճակատագրերի շուտափույթ բարձրապանմանը և նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների հարցերին։ Ընդհանրապես մենք բնականաբար առաջկայում պետք է այս ուղղությամբ շատ ինտենսիվ աշխատանք կատարենք, պետք է հոգ տանել, որ մենք ընտանիքների անդամներին տեղեկացնենք, թե ինչ աշխատանքներ են կատարվում և չպետք է այնպես լինի, որ քաղաքացիներն իրենք ստիպված լինեն գնալ տարբեր գերատեսչությունների առաջ ակցիաներ անեն, որպեսզի տեղեկանան իրենց հարազատների հայտնաբերման կամ վերադարձի ուղղությամբ ինչ է արվում։ Ես ասեմ, որ երեք Էջմիածնում մի այսպիսի դրվագային շփում ունեցա և գերեվարված զինվորականների և քաղաքացիական անձանց և անհետ կորած անձանց ընտանիքների անդամների հետ և պայմանավորվեցինք, որ մենք ինտենսիվ աշխատենք, ամբողջացնենք այն տեղեկատվությունը, որ մեր ձեռքին կա և այն անելիքները, որոնք մենք պատկերացնում ենք առաջիկայում և մասնավորապես գերեվարված անձանց փոխանակման հետ կապված կա քաղաքական պայմանավորվածություն, պետք է պարզաբանել, թե այդ պայմանավորվածությունը ինչպես, ինչ մեխանիզմով, ինչ ժամկետներով է իրագործվելու, անհետ կորածների հետ կապված պետք է մենք հասկանանք մեխանիզմները։ Իհարկե, այս ընթացքում եղել են դեպքեր բարեբախտաբար, երբ անհետ կորած համարվող անձինք իրենք իրենց գտնվելու վայրի մասին հայտնելու հնարավորություն չեն ունեցել և վերադարձել են ուղղակի, և պետք է հույս հայտնել, որ այսպիսի դեպքերը ավելի ու ավելի շատ կլինեն։ Այժմ մենք պատրաստվենք այս շաբաթ, որպեսզի հարազատներին կարողանանք ավելի կոնկրետ և ամբողջական տեղեկատվություն հաղորդել։